Մազերի խնամքի համար ամենաարդյունավետ դիմակները։ Գեղեցիկ մազերը հատուկ խնամք են պահանջում, իսկ տնական դիմակներն ամենաարդյունավետ եւ հասանելի միջոցներից են, որոնք կօգնեն ձեզ այս հարցում։ Ձեզ ենք ներկայացնում 10 ամենաարդյունավետ դիմակները, որոնք կարող եք ստանալ ամենահասանելի բաղադրիչներով։ Այսպիսի դիմակները անհրաժեշտ է հանել շաբաթը 1 անգամ, ոչ ավելի։ Ամենօրյա խնամքով ոչ միայն չեք հասնի ցանկալի արդյունքի, այլև հնարավոր է վնասեք մազերը։ Դիմակը մազերին քսելուց հետո պետք է հատուկ գլխարկակնեք և թողնեք, որ այսպես մնա մինչև 30 րոպե։ Ավոկադոյով և ձիթապտղի յուղով դիմակ։ Այս դիմակը հայտնի մոդել Joan Smalls-ի սիրելի դիմակն է։ Ձեզանից կպահանջվի 1 հասած ավոկադո, 1 ճաշի գթալ ձիթապտղի յուղ և 2 ձվի դեղնուց։ Անհրաժեշտ է խառնել բոլոր բաղադրիչները, քսել մազերի երկայնքով և գլխամաշկին։ Արդեն 2-3 անգամ օգտագործելուց հետո կնկատեք արդյունքը։ Կատնաշորով և վարունգով դիմակ։ Այս դիմակը խոնավեցնում է մազերը։ Բլենդերի մեջ խառնեք յուղոտ կատնաշորն ու 1 վարունգը, առանց կեղևի։ Մազերը կխոնավանան վարունգի շնորհիվ, իսկ սնուցման համար պատասխանատու է կատնաշորը, որը, ինչպես հայտնի է, կալցիումի հիմնական աղբյուրն է։ Այս դիմակը նույնիսկ կարելի է օգտագործել շաբաթական 3-ից ավելի անգամներ։ Կիվիով դիմակ։ Մազերի երկարությունից կախված ձեզանից կպահանջվի 2-3 հասած կիվի։ Եթե միրգը շատ փափուկ է, տրորեք։ Հետաքրքիր է, որ կիվին միակ միրգն է, որը կարող է կանխարգելել մազերի սպիտակելը։ Այն նաև հարուստ է վիտամին E-ով, C-ով, B6-ով, B9-ով և ֆոլաթթվով։ Դեղնուցով և մեղրով դիմակ։ Սա դասական բաղադրություն է, որը մեր նախնիներն են օգտագործել։ Անհրաժեշտ է խառնել 2 ձվի դեղնուցը 1 ճաշի գթալ մեղրով։ Կարևոր է հիշել, որ դիմակն անհրաժեշտ է մաքրել միայն սառը ջրով, այլապես դեղնուցը կմակարդվի և այդքան էլ հեշտ չի լինի այն մաքրել մազերից։ Խմորիչով դիմակ։ Խմորիչն իսկապես օգտակար է մազերի համար, քանի որ այն հարուստ է բազմաթիվ միկրոէլեմենտներով՝ ցինկ, երկաթ, կալցիում, BDP խմբի վիտամիններ։ Խմորիչը լուծեք կեֆիրով, խառնեք այնքան, մինչև խյուսանման զանգված ստանաք, քսեք մազերին և գլխամաշկին։ Դիմակ ժելատինով։ Ամենաարագ և տնտեսող դիմակներից մեկն է, որը վերականգնում է մազերն ու փայլ հաղորդում դրանց։ Գնեք անգույն ժելատին, 1 ճաշի գթայ ժելատինի վրա տաք ջուր լցրեք և թողեք մնա մի փոքր, բայց տաքացրեք ջրի գոլորշու վրա, մինչև ժելատինն ամբողջովին լուծվի։ Թողեք մի փոքր սառչի, ավելացրեք ձվի դեղնուց և քսեք մազերի երկայնքով։ Ալոեով և մեղրով դիմակ։ Հավանաբար լսել եք ալոեի հրաշագործ ուժի մասին, որն օգտակար է գրեթե ամեն ինչի համար։ Մազերը նույնպես բացառություն չեն։ 2 ճաշի գթալ ալոեի հյութը խառնեք 1 գթալ բնական մեղրի հետ և ստացված խառնուրդը քսեք գլխամաշկին։ Կարմիր խավիարով դիմակ։ Կարմիր խավիարը հարուստ է բնական տարերով, որոնք անհրաժեշտ են մազերին։ Ձեզանից կպահանջվի 1 ճաշի գթալից էլ քիչ ավելի խավիար։ Խավիարն անհրաժեշտ է լավ տրորել, քսել մազերին և թողնել 20-ից 30 րոպե։ Այսպիսի դիմակը լավացնում է արյան շրջանառությունը և խթանում մազերի աճին։ Բանանի դիմակ։ Բանանը հարուստ է կալցիումով, B-խմբի վիտամիններով, որոնք անհրաժեշտ են մազերին։ Այս դիմակը շատ հեշտ է պատրաստվում։ Տրորեք 1 բանանը, ավելացրեք 1 գթալ կոկոսի յուղ, քսեք մազերին և գլխամաշկին, արդյունքը կնկատեք առաջին իսկ օգտագործումից հետո։ Յուղային խառնուրդներից դիմակ։ Տարբեր յուղերի օգտակար հատկանիշների մասին բազմիցս խոսել ենք մեր նախորդ հրապարակումներում։ Խառնեք ժոժոբայի, արգանի և նշի յուղերը հավասար քանակությամբ, տաքացրեք միկրոալիքային վառարանում կամ բոլորշու վրա և ստացված խառնուրդը քսեք մազերին և գլխամաշկին։ 168-ը մազերի խնամքի համար բազմաթիվ այլ դիմակների մասին է ձեզ ներկայացրել իր նախորդ հրապարակումներում, որոնք ևս պատրաստված են բացառապես բնական նյութերով՝ մանանեխով, սոխով, թապտղի յուղով, բանանով, վիտամիններով, գարեջրով, խնձորի քացախով, մայոնեզով, մեղրով, կտավատի յուղով, վիտամինային հավելանյութերով, հանքանյութերով, նշի յուղով և այլն։